ինչպես ճիշտ կերակրել փոքրիկին, ինչպես հոգտանել նրա մասին։ Երիտասարդ եւ անփորձ մայրիկներին հուզող հիմնական հարցերն են։ Երեխայի առողջապահական կանխորոշում են ներարգանդային կյանքի 9 ամիսը եւ կյանքի առաջին 2 տարին։ Մինչև 6 ամիս երեխայի բացառապես կրծքով սնուցում, ժամանակին հավելյալ սնուցման կազմակերպում։ Կարելի է ասել, ոսկե կանոն է։ Սակայն Հայաստանում մինչև 6 ամսական մանուկների միայն 35%-ն է բացառապես կրծքով կերակրվում, իսկ 6 ամսականը լրացած երեխաների միայն 34%-ն է ստանում առողջ եւ իր տարիքին համապատասխան հավելյալ սնունդ։ Աշխարհում UNICEF-ը հանդիսանում է երեխաների սնուցման ոլորտի առաջատար միջազգային կազմակերպություն, եւ այս ուղղությամբ վերջին տարիներին արդյունավետորեն համագործակցում է Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Վերջին տարիներին UNICEF-ը ձեռք է բերել մեր կառավարությանն աջակցող առաջատար կազմակերպության համբավ երեխաների սնուցման ոլորտում։ Հենց այս կազմակերպության աջակցությամբ էլ կփորձենք օգտակար լինել երիտասարդ մայրիկներին։ Մինչև 2 տարեկան երեխաների սնուցման ու խնամքի հարցում UNICEF-ի մասնագետների կողմից մշակվել է օգտակար խորհուրդների, ճշգրիտ գործողությունների մի ամբողջ շարք։ Կարգախոսն ամփոփող է, կարևոր է առաջին 1000 օրը։ Կրծքի կաթին փոխարինող սնունդ դեռ չի ստեղծվել։ Սա ապացուցել է կյանքի փորձը, հաստատել գիտությունը։ Լիարժեք սնունդ յուրաքանչյուր մանկիկի առողջության ու զարգացման համար համարվել եւ համարվում է մայրական կաթը։ Մոր կրծքերը սկսում են արտադրել կաթնախեժ, որը ոչ միայն հագեցնում է երեխայի քաղցը, այլ նաեւ պաշտպանում է նրան ամենատարբեր հիվանդություններից։ Կրծքով սնուցումը սկսեք հետ ծննդյան առաջին ժամվա ընթացքում։ Բժիշկները խորհուրդ են տալիս, որ երեխայի ծնվելուց անմիջապես հետո մայրը գրկի նրան, ապահովելով մաշկը մաշկին շփումը։ Այդ շփումը պետք է տևի այնքան, որ երեխան գտնի կուրծքը, սկսի եւ ավարտի իր առաջին կերակրումը, բայց ոչ պակաս, քան կեսից 1 ժամ։ Երեխայի կերակրումը ճիշտ է իրականացնել ըստ նրա պահանջի, այնքան հաճախ եւ այնքան երկար, որքան նա ցանկանում է, լինի գիշեր թե ցերեկ։ Երբեմն հարկ է լինում երեխային կերակրել 10-ից 12, երբեմն 6-ից 8 անգամ։ Կյանքի առաջին 6 ամիսների ընթացքում երեխային կերակրեք բացառապես կրծքով։ Կրծքի կաթն այն ամենն է, ինչի կարիքն ունի երեխան այդ ընթացքում։ Լրացուցիչ որևէ բան պետք չէ նրան տալ՝ ջուր, սամիթի ջուր, թեյ, հյութեր կամ այլ հեղուկներ, անգամ շոգ եղանակին։ Երբեմն մայրերն անհանգստանում են, որ երեխան բավականաչափ կաթ չի ստանում։ Նման անհանգստության համար հիմք է ծառայում այն, որ փոքրիկը շատ է լաց լինում, հաճախակի կամ երկարատև կերակրումներ է պահանջում։ Սակայն այս նշանները ոչ միշտ են վկայում այն մասին, որ երեխան բավականաչափ կաթ չի ստանում։ Երեխայի քաշի ավելացում ամսական առնվազն 500 գրամ։ Հետ ծննդյան առաջին 6 ամիսների ընթացքում այս ցուցանիշը եւ օրվա ընթացքում առնվազն 6-ից 7 անգամ միզելը, անգույն կամ բաց դեղնավուն։ Հավաստի նշաններ են այն բանի, որ երեխան բավականաչափ կաթ է ստանում։ Կերակրման վերջում երեխան պետք է լինի հանգիստ եւ բավարարված, ինքը թողնի կուրծքը կամ քնի։ Իսկ կուրծքը կերակրումից հետո պետք է լինի փափուկ, մաշկը առողջ տեսք ունենա։ Պտուկներում ցավի զգացում չպետք է լինի։ Երբեմն հնարավոր է թեթև ծակոցի զգացում։ Առողջ երեխայի աճը կարող է տատանվել աճի միջին արժեքներից ինչպես բարձրի, այնպես էլ ցածրի կողմը։ Եթե ձեր երեխայի քաշի ավելացումն ավելի քիչ է, պետք չէ խուճապի մատնվել եւ երեխային արհեստական սնունդ տալ։ Պետք է ավելի հաճախ կերակրել եւ ստուգել, արդյոք երեխան ճիշտ դիրքում է եւ արդյունավետ է ծծում, թե ոչ։ Երեխան պետք է ամբողջ մարմնով դարձած լինի դեպի ձեզ, լավ հպված կրծքին, նրա գլուխը եւ մարմինը պետք է լինեն նույն հարթության մեջ։ Կզակը պետք է հպված լինի կրծքին, բերանը լայն բացված, շրթունքները դեպի դուրս շրջված։ Երբեմն կարող է լսվել երեխայի կուլտալու ձայնը։ Մայրական կաթի որակի եւ քանակի մասին մտահոգվելու կարիք չկա։ Կրծքի կաթն անընդհատ փոփոխվում է, միշտ հարմարվելով երեխայի պահանջներին։ Իսկ ըստ պահանջի եւ ճիշտ դիրքում երեխային կերակրելը ապահովում է կաթի բավարար քանակ։ Կրծքով սնուցումը խթանում է երեխայի իմուն համակարգի զարգացումը, պաշտպանում վարակներից, շնորհիվ կաթում պարունակվող հակամարմինների եւ այլ գործոնների, որոնք վնասազերծում են մանրէներն ու վիրուսները։ Կրծքի կաթում սպիտակուցի որակն ու քանակը կատարյալ է երեխայի աճի եւ ուղեղի զարգացման համար։ Այն հեշտ մարսվող է, այդ պատճառով արագ է յուրացվում։ Կրծքի կաթում պարունակվում են երկար շղթայով ճարպաթթուներ, որոնք կարևոր են ուղեղի եւ աչքերի զարգացման համար։ Կաթում պարունակվող ճարպը երեխայի էներգիայի հիմնական աղբյուրն է։
Փորլուծություն, շնչուղիների եւ միջին ականջի սուր բորբոքում, մենինգիտ, սեպսիս, միզուղիների վարակ, թերսնուցում։ Այս եւ այլ հիվանդություններն ավելի հաճախ հանդիպում են կրծքով սնուցումից զրկված երեխաների մոտ։ Վերջիններս ավելի շատ են հակված ալերգիայի, էկզեմայի, ասթմայի, շաքարային դիաբետի, քաղցկեղի, գիրության եւ սիրտանոթային հիվանդությունների նկատմամբ հետագա կյանքի ընթացքում։ Ինտելեկտուալ զարգացմամբ նրանք զիջում են իրենց կրծքով կերակրվող հասակակիցներին։ Իդեպ կրծքով կերակրման օգտակարությունը չի շրջանցել նաև մայրիկներին։ Նախկին մարմնակազմությունն արագ վերականգնելու միջոց է։ Նպաստում է կրծքագեղձերի եւ ձվարանների քաղցկեղի, սակավարյունության եւ օստեոպորոզի կանխարգելմանը։ Այսպիսով, երեխան պետք է բացառապես կրծքով սնվի մինչեւ 6 ամսականը, իսկ կրծքով սնուցումը պետք է շարունակել մինչեւ 2 տարեկանը։ Ամեն օր լողանալու կարիք փոքրիկներն ունեն կյանքի առաջին ամսում, իսկ երեխայի հետույքի և շեքի շրջանը պետք է լվանալ ամեն կեղտոտելուց հետո։ Լոգանքի համար նախատեսվող սենյակում ջերմաստիճանը պետք է 22 աստիճան լինի, իսկ ջրի ջերմաստիճանը 36-ից 37 աստիճան։ Օգտագործում ենք սովորական մաքուր ջուր և մանկական հեղուկ օճառ։ Փոքրիկին լողացնելիս սպունգի կամ այլ միջոցների կարիք չկա։ Գործի դրեք ձեռքերը։ Սկզբում լվացեք կուրծքը, որը վայն է, ձեռքերը, ոտքերը, վերջում նոր միայն գլուխը։ Իդեպ այն պետք է մի փոքր հետ գցել։ Հաջորդ քայլը. Փոքրիկին շրջեք, պահեք կրծքի կողմից և այս կերպ լվացեք թիկունքը, հետույքը և աջուկները։ Երեխային չորացրեք տաք սրբիչով։ Շփելու կարիք չկա։ Ուղղակի սրբիչը թեթևակի հպեք մաշկին, որպեսզի ջուրը ներծծվի։ Ականջախեցին չորացրեք զգուշորեն մաքրելով լսողական ուղու միայն արտաքին հատվածը։ Խորը մաքրման կարիք չկա։ Լոգանք ընդունած փոքրիկի համար սովորաբար կարիք չկա օգտագործելու հատուկ յուղեր կամ ցանապոշի։ Նախքան նմանատիպ որևէ միջոց կիրառելը, խորհրդակցեք բժշկի հետ։ Լոգանքի ժամանակ ապահովեք նորացնյան վտանգությունը։ Ստուգեք, ամուր է արդյոք դրված լոգարանը։ Լոգարանը ջրով լցրեք այնքան, որ ջուրը ծածկի երեխայի ոտքերը նստած վիճակում։ Լոգարանի մեջ մի դրեք սահող գորգ, երեխային երբեք մի թողեք միայնակ, երբ չորացնում կամ հագցնում եք նրան։ Նորածինների խնամքի կարևոր մասն է պորտալարի մնացորդի խնամքը։ Փորձուցույց է տալիս, որ դրա մշակման առավել արդյունավետ մեթոդը այն չոր, բաց և մաքուր պահելն է։ Պորտալարի մնացորդին անպատեհ մի դիպչեք։ Շփվելուց առաջ ձեռքերը լվացեք ջրով և օճառով։ Կեղտոտվելու դեպքում պորտալարի մնացորդը լվացեք մաքուր ջրով և չորացրեք մաքուր սրբիչով։ Հակասեպտիկ լուծույթներով մշակելու անհրաժեշտություն չկա։ Տակդիրը պետք է հագցնել այնպես, որ պորտի մակարդակից ցածր լինի, իսկ հագուստը չպետք է սեղմի պորտալարի մնացորդը։ Պորտային վերքը կպչուն սպեղանիով ծածկելու կարիք չկա։ Փոքրիկին հնարավորինս պարզ, հարմար և ազատ հագցրեք։ Փոքրիկի խնամքի համար խորհուրդ է տրվում կիրառել մեկանգամյա օգտագործման տակդիրներ։ Դրանք հարմար են, երեխայի մաշկը պահում են չոր, կանխարգելելով շփաբորբի առաջացումը։ Տանը խորհուրդ չի տրվում երեխային գլխարկակցնել։ Երեխային բարուրելը ոչ միայն անհարմարության, այլ նաև անհանգստության պատճառ կարող է հանդիսանալ։ Բարուրված երեխայի մոտ խանգարվում է ջերմակարգավորումը, սեղմված հատվածները կարող են սառչել։ Երեխան կարող է շատ քնել և քիչ ուտել, իսկ կրծքով ճիշտ կերակրման տեխնիկան խանգարվում է։ Խանգարվում է նաև կոնքազդրային հոդի զարգացումը, դժվարանում է շնչառությունը։ Որոշ մայրիկների որքան տաք, այնքան լավ մոտեցումն արդարացված չէ։ Օպտիմալ սենյակային ջերմաստիճանը փոքրիկների համար 21-ից 22 աստիճանն է։ Սա չի վերաբերվում միայն մինչև 2500 գրամ քաշով ծնվածներին։ Այս դեպքում սենյակը լրացուցիչ տաքացնելու անհրաժեշտություն կա։ Իսկ 4 և ավելի կիլոգրամ քաշ ունեցող երեխաները կարող են քնել 16-ից 18 աստիճան ջերմության պայմաններում։ Քնելուց առաջ լավ օդափոխեք սենյակը, ապահովեք խունավությունը։ Զբոսնելու գնում ենք կյանքի առաջին իսկ օրից, ցանկացած եղանակին։ Սկսեք 10-15 րոպեից, իսկ հետո ամեն օր 3-ից 5 րոպեով տևողությունն ավելացրեք, հասցնելով 1-ից 2 ժամի։ Զբոսանքը ճիշտ է կազմակերպել մինչև կեսօր և ժամը 17-ից հետո։ Ամռանը երեխային թեթև բամբակյա գլխարկակցրեք։ Միայն -10 աստիճանից ցածր ջերմաստիճանի դեպքում զբոսնելու փոխարեն փոքրիկին կարող եք դուրս բերել պատշգամբ։ Երեխային հեռու պահեք արևի ուղղակի ճառագայթներից, պաշտպանեք քամուց։
ժամանակին եւ նպատակային պատվաստումներ։ Դրանք մի շարք վտանգավոր վարակներից երեխային հուսալի եւ արդյունավետ պաշտպանելու միջոց են։ Հիշեք, որ երեխան պետք է ժամանակին, ըստ օրացույցի, պատվաստումներ ստանա, ինչը հուսալիորեն կպաշտպանի նրան ամբողջ կյանքում մի շարք վտանգավոր եւ ծանր վարակներից։ ԲՑԺ-ն պաշտպանում է տուբերկուլյոզից, ՎՀԲ-ն պաշտպանում է հեպատիտ B-ից, հնգավալենտը պաշտպանում է դիֆթերիայից, կապույտհազից, հայտացումից, հեմոֆիլուսային B տեսակի վարակից, հեպատիտ B-ից, ռոտան պաշտպանում է ռոտավիրուսային վարակներից, ՕՊՎ-ն պաշտպանում է պոլիոմելիտից, պնևմոն պաշտպանում է պնևմակոկային վարակներից, ԿԿԽ-ն պաշտպանում է կարմրուկից, կարմրախտից և խոզուկից, ԱԿԴՓ-ն պաշտպանում է դիֆթերիայից, կապույտհազից և փայտացումից, ԱԴՓ-ն պաշտպանում է դիֆթերիայից և փայտացումից։ Բոլոր երեխաները պետք է ստանան իրենց տարիքին համապատասխան պատվաստումները։ Դրանց կատարումը անվտանգ է, դրանք իրականացվում են մեկանգամյա օգտագործման ներարկիչներով ու ասեղներով։ Հետպատվաստումային ռեակցիաները, ջերմության բարձրացումը, թեթև տկարությունը, օրգանիզմի բնական ռեակցիաներն են, որոնք շատ կարճ ժամանակամիջոցում անցնում են։ Պատվաստումները կատարվում են անվճար, առողջության առաջնային պահպանման բոլոր հաստատություններում։ Խնդրեք բուժաշխատողին տրամադրել երեխայի կանխարգելիչ պատվաստումների վկայականը, պատվաստումների և հիվանդությունների վերաբերյալ տեղեկատվական գրքույկը։ Մի մոռացեք յուրաքանչյուր այցի ժամանակ ներկայանալ կանխարգելիչ պատվաստումների վկայականով, ձեր երեխայի պատվաստումները գրանցելու նպատակով։ Հաղորդակցվել փոքրիկի հետ հուզական մակարդակում, պետք է սկսել երեխայի ծնվելուց շատ կարճ ժամանակ անց, նայել, ժպտալ, մարմնի տարբեր շարժումներով և ուրախությունը արտահայտելով։ Հաճախ խոսեք երեխայի հետ, նախընտրելի և հանգստացնող է մոր ձայնը, մեղմ, քնքուշ, սիրալիր հնչերանգով։ Փոքրիկի համար երգելը ոչ միայն կօգնի նրա հետ շփմանն ու կապվածության հաստատմանը, այլև կաջակցի նրա զարգացմանը։ Հաճախակի գրկեք և գուրգուրեք փոքրիկին, նա կզգա իրեն ապահով և անվտանգ։ Շրջապատեք երեխային հետաքրքիր առարկաներով, չխչխկան խաղալիքներով, որոնք պետք է լինեն վարգույների ու երանգների կտրուկ փոփոխություններով։ Երբ արդեն երեխան սկսի արտաբերել ձայներ, պատասխանեք, կրկնելով նույն ձայները, ավելացնելով բառեր։ Փոքրիկի հետ հաճախակի զրուցելը նաև կկառուցի նրա հիմնական հաղորդակցման հմտությունները և կնպաստի հարաբերությունների միջավայրի ստեղծմանը, որն ազդում է երեխայի զարգացման բոլոր ոլորտների վրա։ Նույնիսկ երեխայի ուղեղի կառուցվածքի զարգացումը կախված է այս հարաբերությունների հաստատումից։ Որքան կարևոր է երեխայի ճիշտ սնուցումը, նույնքան էլ կարևոր է նրա քունը։ Ցանկալի է երեխային սովորեցնել քնել տնային սովորական ցածր աղմուկի տակ։ Քնելուց առաջ երեխային զվարճացնելու տարբերակը բացառեք, պետք չէ նաև ննջասենյակում պայծառ լույս վառել։ Փոքրիկի քուն մտնելուց հետո անմիջապես մի անցեք այլ գործերի, սպասեք ևս 5-ից 10 րոպե։ Մահճակալը երեխային պետք է հիշեցնի միայն քնելու մասին։ Երեխայի մահճակալի մեջ մի տեղադրեք այլ իրեր կամ խաղալիքներ։ Քնեցրեք համեմատաբար կոշտներ քնակի վրա։ Վերջինս պետք է ծածկի օրորոցի ողջ մակերեսը։ Փոքրիկին քնեցրեք միայն մեջքի վրա պառկած դիրքում։ Պարբերաբար փոխեք երեխայի գլխի դիրքը՝ մեկ աջ, մեկ ձախ։ Մի փորձեք երեխային կերակրել, քանի դեռ նա չի արթնացել։